Արելա հանգստացի, կգա էլի։ Արդեն շատ ուշ է, պապան կան հանգստանա։ Դե մի հատ զանգի տեսուր հասը։ Չի պատասխանում։ Մարկ, մենք պետք է շատ զգուշ լինենք։ Եթե մառան եկավ ու քեզ տեսավ, ավել լավա դու գնա, հա։ Դարե գժվար, քեզ թողնեմ ու գնամ, հա։ Մառան, Մարկ, գնա, գնա, բայց ասեն ետ կարում եք։ Իմ ամենայրը բացող տեղն են կախել։ Լավ է գավ, որ գնացի ու քոյդ անկապ կինոն ստիպված չնայեցի։ Նարե, այս անգամ տաքսիով են գնում, որովհետև պապան հաստատ ամբողջ բակով մեկ մեզ ապնդրում։ Լավ, ճիշտ ես։ Վահե, երեկ գիշեր եկանք տուն, տանը չէիր, տատոյի հետ էիր բերես։ Հա, մամ, բայց մի քանի րոպեով։ Պետ չի աղջիկներին այդքան հերես տալ, շատ են ոգևորվում։ Բելա, ուզում ես բժշկու հետ խոսեմ քո տաթոյի հարաբերությունների մասին։ Համ, երեկ մեկ այսօր երկու արդեն ամուսնանամ տաթոյի հետ, մենք դեռ նորմալ չենք է ճանաչում իրար։ Քերակին ջան, մի անհանգստացի, Վահե ու տաթոյի սերը գեր ժամանակակից է։ Էի Լիլիթ, վերջ տուր այդ հիմարություններիդ։ Լիլիթ ջան, աղջիկի իրեն այնպես պիտի պահի, որ տղան հարգի։ Ինձ թվում է մամատ քեզ այդ մասին ասելա։ Դե լավ երեխեք ջան, ես գնացի սրճարան։ Սպասի, սպասի, ես եմ գալիս, իրեն քեզ ալես մոս պետք է գնամ։ Լիլիթ ջան, կհավաք ես, հա։ Հելյան, ինչ ես ասում, պայմանավորվեմ։ Հա, տունը մենակ եմ, չի հանգիս, չենք բրնվի։ Լավ։ Ես երկ շատ ատուրս գալիս, տաթոյն այի շասնում, ինչ բարձասր այլի։ Ինչ հատ դեմքի տարտայտությունը, կլինետները տեսան, վախիս կպախն է։ Բանա պատահել արամ։ Ոչ մի մատ։ Բարև արամ ջան, աղտս եմ բերել, մտածեցի մենակ դու գլուխ կանես։ Եթե իհարկե ժամանակ ունես։ Ոչ չունեմ, գործերս շատ։ Լսի արամ ջան, երկու անգամ ավել փող կտամ, մենակ նայի տենամ ինչ արում, հա։ Ամեն ինչ չի, որ փողով են արում։ Արամ, ինչ է եղել։ Նարայի վարձը ես չեմ վճարել և դու դա գիտես։ Հնենց որ մոռացանք մեր պայմանավոր վարձության մասը։ Լուրջ ես ասում, ինչ-որ բանա պատահել քո ու Նարայի մեջ։ Հետ արդեն իմ պրոբլեմ։ Արա, ես ինչ ձևս խոսում Արփի հետ։ Քո գործը չի մի խաղ։ Ո՞նց թե իմ գործը չի, Արամ։ Հետս ես տոնով չխոսաս։ Արման հանգստաց է, Արամը հաստատ ջղայնացած է։ Կնենես Արփի,
ես ձեր հետ կապ չունեմ։ Կասես ինչա կատարվում, ես էլ հասկանամ։ Ժամանակը կգա կիմանաս։ Արփի, գնանք ուրիշ արեստանոց կգտնենք մեքենայի համար, գնացինք։ Ինքը ինչքան է։ Ես ալիքով ցածր եմ։ Մյուսը մի քիչ բարձր է, բայց այս ես կարելի ասել տարբերություն չկա։ Ահա։ Միկա, բիզեն հարցին ի՞նչ եք պատասխանել։ Հանգստացի սևակ, ոչ մի բան չի հարցնի։ Ամեն երիկա ինչքան ինքը վայելեց։ Մի քիչ էլ մեջ, չէ՞։ Մա բայց մի քիչ, հա՞։ Ասա ամբողջ ռոն վատ կլինի։ Սևակ, համբերի, արված ավելի արագ ալինելու, քան դու պատկերացնում ես։ Հյութի գովազդի ժամանակ բիձեն կպարծի, որ իրատական սիրահարված այդ հիմարիկին։ Ու այդտեղ ապագա աներձակս կհայտնվի փողոցում։ Եվ փեսան կդառնա նրա աչ թև, հա՞։ Մարդ պիտի իր խոսքի տերը լինի, պատասխան տա իր բարերի համար։ Պատրաստ եմ։ Բայց մի կատ ես թակավորության այդ ժամանակ չմոռանաս ընկերոջդ։ Ես թղթերը կտաս հաշվապահություն, թող գրանցումներ կատարեն։ Այսօր գնալու եմ Սահակի մոտ։ Մաման էլ պիտի գնա, շատ անտրամադիր է, չի ուզում տանից դուրս գա։ Իրենա ջան, ես քանի օրը կգնանք մի տեղ, կնստենք հանգիստ կզրուցենք։ Ապրես, շատ համով սուրճ ես պատրաստել։ Նոն այնց ես տեղեկություն ունեք, լավ են։ Մոռացաք ես ասեմ, ես գիշերը վետները խոսացել։ Էլիզան էլ իրան շատ նորմալ ազգում։ Իսկ ես անհանգստանում էի։ Գիտես Միլենա ջան, ես զարմանում եմ, որ քրոման խելացի ու գեղեցիկ աղջիկը մինչև հիմա դեռ ընկեր չունի։ Դժվար է այս դարում լուրջ տղայի հանդիպել, չեմ ուզում ուղղակի ամուսնանալ, ուզում եմ արժանի ու սիրող ամուսին ունենալ։ Համամիտ եմ քեզ հետ, մի օր անպայման կհանդիպի քեզ այդպիսի տղամարդ։ Մորանակ, այսօր հանդիպում ունեք, Վահագն է գալու։ Մինչև իրենց գալը, իրենց գովազդային փաթեթը բեր։ Լավ։ Երբ կգաս, Մարկ։ Նարեի պիտի հանդիպեմ։ Մոնե, հետո պիտի Պարիստույցը գնեմ։ Եթե պապատ հարցնի, ինչ եմ պատասխանելու, հաստատ չեմ ստելու։ Մոնե, ես օրվա ժողովը ստեղծագործական չի, ունենց որ իմ ներկայությունը պարտադիր չի։ Ես զգուշացրեցի, իմ վրա հույս չդնես, ես պապայի հետ խնդիրներ չեմ ուզում ունենամ։ Նա։ Ես գիտեմ, որ ես երբեք պարուհի չեմ դառնալու։ Ինչի՞։
Որովհետև ես իմ կամքով չեմ եկել այս ստուդիա, այլ ծնողներիս։ Բայց դու շատ լավն ես, շատ լավ ես պարում։ Մամա միտը, բայց ես նկարչուհի ուզում դառնալ։ Դե լավ, շատ մի նախվի։ Նկարչուհի ծնվում է, ժամանակը կգա կնկարես։ Իսկ պարը քեզ կօգնի, որ ավելի լավ ստեղծագործես։ Ես էլ հույս ունեմ, որ մի օր երազանքներս կիրականան։ Կիրականանան, անպայման, ես վստահ եմ։ Լավ, արդեն դասի ժամն է, արի գնանք, թե չէ կուշանանք։ Գնացինք։ Չէ, ինձ դուր չի գալիս, բիծուկա։ Բայց վատը չի, տանիքն էլ լավ է։ Թե դու ինչ ես հասկանում։ Չէ, դու ես հասկանում, մեծացած փոքրացած։ Այս մեկին ջնջեցինք, հիմա երկրորդն ա գալու, ասելա պետք ա կոստյումով լինի, լան տեսեք էլ, ա։ Չէ, մամաս լավն ա, լսրան այ, ոնց որ գեստապոլի։ Լան, հիմա երրորդն ա գալու։ Լյոն, այս մեր ուզածնա, քերակինս կտեսի ու խելքը հան կլինի։ Չէ, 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 այն վերջինը լավն էր, բայց Լիլին ճամոթա։ Ես եկել եմ մամայս համար պեսացի եմ փնտրում, մարդու ճաս ես եղա։ Լավ, մին եվի, համ էլ ես եմ կազմակերպողը, կամուսնանա մեր վրա էլ քիչ կխոսա։ Պատմի տեսնեմ, Սահակ ջան, ինչպես ես։ Լավ եմ, Լավուրա ջան, հանում քեզ դիմանում եմ ես դժողքեր։ Սահակ, պիտի դիմանանք, էլ ուրիշ ճար չունենք, ինչև տեսնենք ինչ արվինում։ Սահակ, ես նամակները քեզ համար եմ, անպայման կկարդաս լավ պարապ ժամանակ։ Խնդրում եմ, Լավուրա, էլ ինձ տեսակության չգաս, ինչ որ պետք լինի, Ռոբերտի միջոցով կուղարկես։ Բայց Սահակ… Ոչ մի բայց, ստեղ կնոջ գալու տեղ չի, ու շուշ կգա աղջիկներիս հետ, հետո Էլիզան ու Մարկը ամուսնանում են, ես չեմ ուզում, որ իմ պատճառով երեխաների երջանկությունը խափանվի։ Սահակ, հիշի, որ մենք քեզ հետ ենք, ու շատ-շատ ուժեղ պետք է լինենք այս ամեն ինչը հաղթահարելու համար։ Ալաջան, կներ ես էլի, Հակոբս են օրը շատ կովիտ քեզ հետ խոսեց, իրավունք չուներ, ախր մենք քեզ հետ քրոջպես են եղել։ Ին, դարի մեր այսքան տարվա քույրեր լինելու առիթով մի հատ աքլոր առնենք, մատաղանենք ու տնետում բաժանենք։ Վայ, շատ, շատ լավ միտք ա, էպերն էլ իմ վրազին, ապրես, բայց հանկարծ ինձանից փող չուզես, գիտես չունեմ, էլ ուր մնաց հավառնելը։ Զինա, զինա, ես քեզ ինչ հիշում եմ, դու փող չունես, աղջի, հերիքա երազներով ապրես, հա, ավելի լավ ամտածի պարտքերիդ մասին, պարտքերիդ։ Ուշ, լավ էլի, ալա, հերիքա էլի, հենց ինձ տեսնում ես, պարտ կտես հիշում, կտամ էլի, հոչ պախա։ Կամ էլ ես քեզ ոչ մի գրոշ էլ չեմ տա։ Ոնց։ Հակոբ, Հելենա ինչ լավ նկարներ էլ։ Հեմա, նարի վրա դեռ ճղայնացած եմ, ախր ոնց կարող էր ինձ խաբել։
վստահությունը լրիվ կորցրեց։ Նավելի Հակոբ, երեխոյա, նարեն վաղուց արդեն զղջացել է, այդքան անարդար մեղ է։ Մամ, ասել եմ չէ, չէ խառնվես։ Այդ Արամին ինչ էր եղել, բան չհասկացա։ Ինչն ասաց, ես էլ զարմացա։ Նամանավանդ որ ասեց իմ հետ էլ խոսելիքում։ Ստեղ հաստատ մի բան է ինչին։ Ես իմ մեքենան տանեմ ասելում այդ արհեստանուց ինձ ասեն, չէ։ Լավ, դե արմի մա տղա է, կարող է ջղայնացած։ Ջղայնացածը գլուխ պատովը տար է հանգստանալի։ Լավ է, ես գնամ, սրճարանում քեզ կսպասեմ։ Գործերս վերջացնեմ, գնամ։ Եղա։ Սա էլ Մարկի առաջարկությունները։ Իսկ Մարկը ուր է? Շտապ դուրս եկավ։ Դե լավ, փորձենք ես անգամ առանց Մարկի գործը գլուխը բերենք։ Հանգիստ, Ռոբերտ, ոչ մի խնդիր չեմ տեսնում, ես նոր եմ վերադարձել, գործն էլ ընթացքի մեջ է։ Դե ինչ, համաձայն եք ապրանքը նոր գնով ներկայացնել։ Իհարկե համաձայն եմ, չէ որ մեր խնդիրն է այնպես անել, որ սպառողը գնի մեր ապրանքը։ Կարևոր է, արդեն ընտրել ենք մոդելներին, եւ մնացել է մի քանի հարցեր լուծել, եւ հոլովակ արդեն պատրաստ կլինի։ Ես վստահ եմ, որ սա մարդկանց դուր կգա։ Բայց պիտի մի տարբերվող նորամուծություն լինի։ Կարծում եմ պետք է էկզոտիկ երաժշտություն օգտագործենք մարդկանց վրա ազդեցություն ունենալու համար։ Հիանալի միտք է։ Ռոբերտ, հաստորեն թաքնված դավաններ ունես օֆիսումդ։ Հիանալի միտք է ունես։ Շատ արդյունավետ հանդիպում է, Ռոբերտ։ Կհանդիպենք։ Կհանդիպենք։ Միլենա ջան, շատ տաղանդավոր ես։ Ես գործակալության հաշվին ուղարկելու եմ կուրսերի։ Ես, չէ, ես ուզում եմ ավելի շատ գործակալությունում լինել, ամեն դեպքում շատ շնորհակալ եմ։ Ռոբերտ Մարկիչ, Ռոնոյի հաշվապահական փաստը թղթել եմ, ստորագրեք։ Բայց ես գները շատ բարձր են, նշածը ծրագրերներ ռեյտինգ չունեն, բան չեմ հասկանում։ Լուրջ, մի հատ նայեմ, այդ։ Նման կերպ ես հետ եմ գործելին, եսպես որ շարունակես մենք կսննկանանք։ Ինչ կա թաքնված սրա հետ եմ միկը, ում ես պատրաստում հարստացնել։ Ինձ կասկացում եք, Ռոբերտ Մարկիչ, հաստատ սխալմունք ա եղել, դիտավորյալ ոչ մի բան չկա։ Ակնհայտ սխալ է, ես զարմանում եմ դու ոչ չես տեսել սա։ Սևակն այդպես էլ աշխատել չսովորեց, ես լուրջ կխոսեմ հետը։ Շատ անուշադիր քայլ ես արել, Միկա, քո կողմից ոչ պրոֆեսիոնալ։ Հաստատ սխալմունք ա եղել, Ռոբերտ Մարկիչ, ես անձամբ ճիշտ փաստաթղթերը հիմա կբերեմ ձեզ։ Արագացրու, ես հիմա լուրջ կխոսեմ Սևակի հետ։ Ամեն ինչ էլ կարող է պատահել։ Համամիտ եմ, բայց մի կան նման սխալ չէր կարող գործել։ Վերջին գովազդի տեքստը կթողում ես սեղանիս։ Ինչ էր ուզում, որ ասեի, կներես, աներ հայրիկ, մենք ես խապում ենք, քո փողերն ենք յուրացնում։
Իսկ կարաս ասաս իմ հետ ինչ արինելու միկը։ Չգիտեմ, Սևակ, չգիտեմ։ Հաստատնա, որ ես ավելի խելոք եմ, քան դու։ Հաստատ աշխատանքից գերազանցնի։ Ինչ ես խոսում։ Դու իմ աչքերն ես։ Ճիշտ է։ Հիմա մի քիչ ջղայնացած եմ, բայց հողընկերոջս չեմ թողելու նեղության մեջ։ Հիմա թղթերը կվերցնես, կգնաս իրա մոտ, ներողություն կխնդրես, տաս թղթերը կստորագրեմ, վերջ, ամեն ինչ կանցնի կգնա։ Ռոբերտ Մարկիչ, թղթերը արդեն ճշտվեցին, Սևակն այս անգամ լավ աշխատել։ Նորակալ եղեր, որ աշխատանքի չեմ հեռացնում։ Ուղակի սկսնակի սխալ է։ Նա արդեն վաղուց է այստեղ աշխատում, որպեսզի նման սխալներ թույլ տա։ Ռոբերտ Մարկիչ, նման բանը չի կրկնվի, խոստանում եմ։ Իհարկե չի կրկնվի, մյուս անգամ գլխով պատասխան կտաք։ Պարզա։ Թերագնացելու հաշվին, չէ՞։ Սևակ, ավել լավ սկսնակի անուն հանել, քան թե գողի։ Թե ուզում ես գլխի ընկնի, որ փողերն ես յուրացնում։ Յուրացնում։ Յուրացնում ենք, Նիկա։ Արի մեկ ընդ միշտ ես հարցը պարզ ենք, Սևակ։ Ճիշտ ես, ես գործում մենք միասին ենք, բայց եթե չես ուզում, որ միասին լինենք, կարաս հենց հիմա գնաս Ռոբերտի մոտ ու ամեն ինչ պատմես։ Ինքը քեզ չի հավատալու, իր փեսունը հավատալու, բա դու հոգիտես նպատակս, ինչի համար եմ ես ամեն ինչ անում։ Լավ, արի մոռանանք ես ամեն ինչի մասին։ Սա տեսնեմ, ուրա Մարկա։ Ինձ չի ասել, պարոն Ռոբերտ։ Բայց ինքը պարտավոր էր գալ և մասնակցել հանդիպմանը։ Մարկն ավարտել է ստեղծագործական մասը, երևի դրա համար կարևոր չէ համարեց ժողովի ներկա լինել։ Էդ արդեն ինքն ա որոշում, հա՞, որն ա կարևորը, որը ոչ։ Լավ, Մարկ։ Կներեք, ես գնամ։ Ացի նստի Մելինա ջան, տեսնամ ինչ խնդիր ունես։ Մարկ, ինչ ես եկել, ինչ ես անում ես դեղ։ Եկել եմ մի հատ քեզ գրկեմ, պաչի կանեմ ու գնամ։ Ինչի ես այսքան հեռու կանգնել, վախենում ես, որ մեզ կտեսնեն։ Նարև, չգնանք մի թե ինչ-որ բան ուտելու։ Գնանք, հետո ես պետք է Վարսավիրանաց գնամ։ Հը, Մարան գոհեր երեկոյից։ Գոհեր, ամենակարևորը, որ շատ չխոսեց։ Հա, լսի, են գնչուհի ընկերը ու տասա, թող մի հատ թուրմ պատրաստի, որ իմ համար գժվես, ու ամուսնեմ ասի հետ։ Ես արդեն վաղուց քեզ խնդի պես սիրում եմ։ Ես էլ։ Հրկերիս չեմ հավատում։ Պաստորեն Մարկը դավաճանում ա Էլիզին։ Նորություն ասա։ Բայց ով կմտածեր։ Ես այսպես չեմ թողնի։ Էլիզավետի իմանը,
Փաստորեն Մարկին դրա համար էր հետաքրքրում Նարեյուս մանվարձը։ Այսպես չի կարելի։ Էլիզ, ճամփորդում ա վարսա, որ գա ասեք թողին զանգարի, լավ, շնորհակալ եմ։ Ինչ են տղամարդիկ եսքան անամոթ։ Գիտես ինչ, Մարկես աղջկան հաստատ լուրջ չի վերաբերվում։ Լուրջ թե անլուրջ, կարևոր չի, փաստացի խաբում ա Էլիզին։ Տենց ա դառնում էլի։ Ես ես ամենը այսպես չեմ թողնի, արի գնանք, արդեն էլ չեմ դիմանում ես թատրոնին։ Հարցում սխալվել։ Մարկը վատ չի աշխատում, յուրաքանչյուր պատվերի վրա մեծ ջանքեր է թափում։ Հա Միլենա ջան, բայց ինքը շատ անպատասխանատու է, հասկանում ես, երբ ուզում ա գալիս ա, երբ ա գնում։ Շատ չեք վերահսկում Մարկին։ Դու էլ նոնայի նման ես մտածում։ Ճիշտ ա, Մարկը որդիս ա, բայց պետք ա հասկանա, որ գործը մնում ա գործ։ Կարևորը, որ իր գործը ճիշտ է անում։ Ստեղծագործ մարդիկ միշտ էլ մի քիչ ամփույթ են լինում։ Մի օր Մարկը պետք է փոխարինի ինձ, բայց մինչև հիմա ես չեմ կարողանում նրան վստահել։ Եթե Մարկը զգա, որ նա ձեր աջ ձեռքն է, գործընկերը եւ ոչ թե տնօրենի որդին, ինձ թվում է ամեն ինչ ավելի լավ կլինի։ Միևնույն է, Միլենա ջան, Մարկը սովոր է, ինչ մտքով ասի, նրան անի։ Նոնան էլ միշտ նրան ա պաշտպանում։ Ինձ թվում ա երկուսդ էլ Մարկին պաշտպանում եք, բայց տարբեր ձևերով։ Որդիները սիրում են, որ ծնողները իրենց հետ ընկերական են վարվում։ Այնպես որ, պարոն Ռոբերտ, եթե դուք իրեն վստահեք, ինքն էլ ձեզ կվստահի։ Կներեք, շատ խոսեցի, իմ կարծիքը կարևոր չէր։ Չէ, ինչ ես ասում, Միլենա ջան, քո կարծիքը ինձ համար շատ կարևոր է։ Հարցեր չտաս, բայց իմացի, որ դու Արամին ոչ մի բան պարտավ ես։ Ես հիմա արդեն աշխատում եմ, գուցե կարողանամ գումար հավաքել ու վերադարձնել։
նոր հագուստների մասին էր երազում։ Դա պրոբլեմ չի, Նարե։ Կարևորը, որ նա լրի եւ մեզ հանգիստ թողնի։ Մարան վատ աղջիկ չի, Մարկ։ Էլ մի լավ, էլ մի Մարտի ուրիշ կողմերում տեսնեմ ձեռիցս չի բացվում։ Թավի տղեկին էլ եմ ասել, որ տեսնեմ ձեր անունը։ Գործիդ նայ, վայ։ Մարկը ինչ ուզում է թողան ինձ հետաքրքիր չի։ Աղբերը ո՞վ տես չի։ Ո՞չ ենք թողելու մեր թաղին փրփրա։ Այո։ Բայց իմ այս հետաքրքրումը ո՞նց անեմ գործիս փոխում։ Ավելի պրեստիժ գործս ուզում, չէ՞։ Մարկի հետ ես ուզում ոտնեքնես։ Ես Մարկի նման հարուն եմ ուրիշ բանի հասնել։ Չկասկածես, ինչ էլ որ հասնեմ իմ ուժերով եմ հասնելու։ Ասում ես էստեղ է, հա, աշխատում Նարեն։ Պաստոր են։ Վաղը 3-ին համեցեք։ Ահա։ Բարև ձեզ։ Ինչ եք կամենում, կտրել, ֆենել, ներկել։ Ես ուզում եմ, որ գլուխս մի լավ լվանակ եւ տեղը տեղին ֆենեք։ Ձեր գլուխ լվացողը Նարեն է, չէ՞։ Հա, Նարենա, դուք Նարեին ճանաչում եք։ Այո, ճանաչում եմ։ Եվ ֆենիս գումարը խնդրում եմ Նարեի աշխատավարձից կպահենք։ Տիկին, մենք Նարեի հետ նման բան չենք պայմանավորվել։ Դա ինձ չի հետաքրքրում։ Եվ խնդրում եմ արագացրեք, մենք շտապում ենք, ես շատ կարևոր հանդիպում ունեմ։ Տիկին, ում հետ ուզում եք հանդիպեք։ Բայց քանի որ չեք վճարելու, մենք ձեզ սպասարկել չենք կարող։ Բարև ձեզ։ Չեմ ուշացել։ Բարև Նարե ջան։ Նարե, Տիկինն ուզում է քո հաշվին մազերը ֆենել, լվանալ։ Մարա, վերցրու։ Մարկ ասեց, որ գնաս այդ խանութից նկարահանումների համար հագուստներ վերցնես։ Այնտեղ զգուշացրել են։ Մակարդակ։ Ես որ ասում եմ, Մարկը խելքը գլխին տղա է, հա՞։ Նարե, մենք էլ Մարայս հետ ուզում էինք գնայինք Մարկի մոտ եւ ասեինք իրան, որ մենք ձեր կողմից ենք եւ դուք կարող եք երկուսը տել հույսները դնել մեզ վրա։ Դե մենք գնացինք։ Ապրես։
Ասեցի, չէ ինձ վրա հույս չդնես։ Պապա տահավոր ջղայնացած է։ Շնորհակալ եմ, Մոնե։ Դու շատ լավն ես։ Հասկացի, Մարկ։ Ամեն անգամ ամոթից գետինն եմ մտնում։ Քո պատճառով ստիպված եմ լինում ստել։ Կներես, որ քեզ իմ գործերում խառնում եմ։ Խոստանում եմ, որ այլ չի կերկնվի։ Հավատամ։ Այո։ Այո, եկել է։ Հիմա կասեմ։ Վերջին ցավը։ Ինչ այլի կայծակը որոտած։ Գնա, գնա, պապա սպասում է։ Մարկ ուր էիր, Վահագը եկավ, դու չկայիր։ Պապ, այդ գովազդի ստեղծագործական ամբողջ պլանը մշակված է։ Դե էլ ինչ իմաստ ուներ, որ հանդիպմանը ես էլ ներկա գտնվեի։ Ես քեզ ընդամենը հարցրեցի, որտեղ էիր։ Չլինի մեքենատ նորից փչացել էր քո սիրած թաղամասում։ Պապ, խնդրում եմ էլի, էլ նորից մի սկսի էլի։ Ինչ ես խնդրում, Մարկ, որ չհարցնեմ, թե ուր է իր աշխատանքի ժամին դնացել, թե չհարցնեմ, թե որտեղ էին քիթ մռութ հետ ջարդել։ Պապ, այսօր այդ թեմայով քո հետ չեմ ուզում վիճել։ Ես առավել ևս չունեմ քեզ այդ վիճելու ցանկություն։ Ես քեզ ընդամենը հարցնում եմ, որտեղ էիր։ Պապ, աշխատանքը սեղանիտ է, կարևորը այն է, որ ճիշտ ժամանակին հասցրել եմ գործը։ Գոհ չես։ Մարկ, հետ արի։ Տեսնում ես, չեմ լինա։ Անհնարին է Մարկի հետ խոսել առանց վիճելու։